Ոնց հասկանում եմ, մենք պետքա պապին առաջինը ասենք այս ամեն ինչի մասին։ Ասենք, որ Սառայի հետ կապված ինչ-որ խնդիր կա։ Դու գժվեցիր։ Էլկա, եթե մենք չասենք, ասելու է կամ Սառան, կամ Արմանը։ Իրանք նման հնարավորություն իրանց ձեռքից բաց չեն թողնի, որ պապին լարեն մեր դեմ։ Դրա համար ճիշտ կլինի, որ մենք առաջինը պապին ասենք։ Չգիտեմ, երևի ճիշտ ես։ Պապի, մենք էլ ուզում էինք քեզ ասել, որ… Սպասեք, ես եմ ուզում ձեզ ասել, ապրեք շատ։ Ես բոլորովին այլ պատկերացում ունեի, բայց պարզվեց, որ սխալվել եմ։ Ես խոսեցի Սառայի հետ, Սառան ասեց, որ ամեն ինչ լավ է անցել։ Հա։ Հա։ Ինչ, այդպես չի։ Վայ, այդպես է, պապի ջան։ Իհարկե այդպես է, ինչի ուրիշ ձև կարար լիներ։ Դե հիմա գնացեք քնելու։ Ռեբեկա, հուսով եմ այսօր ոչ մի գործ չունես այլևս։ Դե ուրեմն անցեք ձեր սենյակը։ Բարի գիշեր, պապի ջան։